Βαγγελή, δεν θα ανεπάθει μου ένα άλλο βόζ, μπορούν και να είπε κάτι, θα σημαίνει ότι δεν είναι ένα άλλο, έχουν τον άλλο παιδί, εμείς να το κοινάβε την πάκο με αυτή, και τα γαϊόν, τους απειλούν να μάθει. Λάβε, πέραν σκοσβείς και θα έρθει να πούμε και εγώ πια να συνεχίσουμε σήμερα. Να χάγει ο Μέρ να χορτάτακαν ιστερίτς առաջ Գոմերին տրամադրվել են նաև Մետրանի կողմից հետազոտված պաստաթղթերի թարգմանությունները ստացել են որ գրավոր թարգմանությունները Ինչպես ցույց տվեց Սարգսյան հաշտաճակատանության ներկայացրեց դիտիչ։ Հարգելի դատարան, հայտնում եմ, որ ծնվականի թվականի հոկտեմբերի 24-ից մինչև հոկտեմբերի 27-ը տեղի են ունենալու Եվրոպայի խորհրդի տեղական և կարևորաշրջանային իշխանությունների Նրա մասնակցության մասին որոշումը կայացվել է ծնվականի սեպտեմբերի 22-ին ԵՀԽՎ սոցիալական առողջապահության և կարող զարգացման հարցերի հանձնաժողովի Իզմիր քաղաքում կայացած միջոց։ Բացի լիազգումարմիստերից Արմեն Գևորգյանը պետք է մասնակցի նաև հանձնաժողովների և աշխատանքային խմբերի միստերին, կոնգրեսի աշխատանքները տեղի են ունենալու Ֆրանսիայի Ստրասբուրգ քաղաքում։ Միևնույն ժամանակ, ծնվականի հոկտեմբերի 28-ին Արմեն Գևորգյանը մասնակցելու է ժողովրդավարության և կառավարման Եվրոպական հանձնաժողովի խորհրդատվական հանդիպման։ Նշված նիստերին Արմեն Գևորգյանը մասնակցելու է որպես ԵՀԽՎ տեղական և տարածաշրջանային ինքնային հարցերով հիմնական զրույց։ Միջնորդության մեջ Արգելի դատարան նշվել է, թե Եվրոպայի խորհրդի տեղական և տարածաշրջանային իշխանությունների կոնգրեսի 43-րդ նստաշրջանում Նստաշրջանի օրակարգում ինչպիսի հարցեր են ընդգրկված, բացի դրանից նաև մատնանշվել է ազգային ժողովի պանմնակարգի և համապատասխան նորմը, որի համար ձայն Արմեն Գևորգյանը պարտավոր է մասնակցել որպես մարզամարտիկ իր կարգավիճակի զոհով պարտականությունների իրականացումը։ Բացի այդ, Արմեն Գևորգյանի մասնակցությունը կոնգրեսի աշխատանքներին նաև համապատասխան է Եվրոպայի խորհրդի կանոնադրական հաստատքներով։ Հաշվի առնելով վերնշված հանգամանքները, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի կանոնադրությունով, ծնվականի հոկտեմբերի 22-ից մինչև ծնվականի հոկտեմբերի 29-ը Արմեն Գևորգյանը գործողվել է Ստրասբուրգ։ Հինգ հնդուններով ձեր շարադյալը խնդրում ենք ձեզ միջնորդությունը բավարարել և թույլատրել Արմեն Գևորգյանին 22 թվականի հոկտեմբերի 22-ին, մինչև 20 թվականի հոկտեմբերի 25-ին ժամանակահատվածում ժամանակավորապես բացակայել Հայաստանի Հանրապետության տարածքից և մեկնել քաղաք Ստրասբուրգ վերհիշատակված աշխատանքներին մասնակցելու համար։ Միևնույն ժամանակ խնդրում ենք ձեզ համակարգում Արմեն Գևորգյանի տեղաշարժը վերաբերյալ արկած ժամանակահատվածը հիշյալ ժամանակահատվածում վերացնելու վերաբերյալ ձեռնարկել համապատասխան միջոցներ։ Ավդիս Արգելի դատարան ներկայացրել են ազգային ժողովի նախագահի 22 թվականի հոկտեմբերի 4-ի Ստրասբուրգ գործողելու մասին պարտադրությունը, 20 թվականի հոկտեմբերի 24-ից 27-ի կայանալիք Եվրոպայի խորհրդի տեղական և տարածաշրջանային իշխանությունների կոնգրեսի 43-րդ նստաշրջանի լիազգումար միստերի օրակարգ։ Հաշվառելով, որ ձեր երկրորդ միջնորդությունը վերաբերում է նույն առարկային, դատարանը նպատակահարմար է գտնում միաժամանակ քննարկել միջնորդությունները, Արգելի մեղադրողներ ձեզ ժամանակահարմար հրավիճակ են թերի ծանոթանալու համար։ Զուգահեռ ներկայացնենք այս
Եթե ունեք ինչ փաստաթղթեր, միանգամից ներկայացրեք մեղադրողներին, որպեսզի հասկանան ցանկը։ Շուտ թվականի նոյեմբերի 7-ից մինչև նոյեմբերի 9-ը տեղի ունենալու ՀՀ ժողովրդավարության 10-րդ համաշխարհային խորհուրդը։ Արմեն Գևորգյանի մասնակցության մասին որոշումը կայացել է շուտ թվականի հունիսի 21-ին ԵԱՀԿ-ի սոցիալական առողջապահության և բանկ զարգացման հանձնաժողովի նիստում, որպես նշված ֆորումում հանձնաժողովի ներկայացուցիչ և Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի տեղական և տարածաշրջային ինքնային իշխանությունների հարցերով հիմնական զեկույցը։ Ֆորումը կայանալու է Ստրասբուրգ քաղաքում։ ՀՀ ժողովրդավարության համաշխարհային ֆորումը մեկնարկել է 12 թվականի Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Յավլանդի նախաձեռնության։ Այնտեղ է ունենում յուրաքանչյուր տարի աշնանը, Ստրասբուրգում և հյուրընկալվում է Եվրոպայի խորհրդի կողմից։ Այստեղ համախմբում են քաղաքական որոշումներ կայացնողներն ու հանրային հասարակական գործիչները, քննարկելու ժողովրդավարական երկրների արձեր զարգացած հիմնական մարտահրավերները, նպաստելու առավել մասնակցային և ներառական գործարական զարգացմանը։ ՀՀ ժողովրդավարության 10-րդ համաշխարհային ֆորումի օրակարգ արգելի դատարան ներկայացվել է միջնորդության մեջ Հանրապետությունի հրապարակը։ Հանրապետություն կա արդեն։ Տեղեկացնում ենք, որ շուտ թվականի հոկտեմբերի 13-ին ԵԱՀԿ սոցիալական առողջապահության և բանկ զարգացման հանձնաժողովի նիստում կարևորվել է Արմեն Գևորգյանի մասնակցությունը նշված ֆորումին, որպես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաբերողի տեղական և տարածաշրջանային իշխանությունների հարցերով հիմնական զեկույցով։ Բարձրաձայնելու Եվրոպայի խորհրդի անդամ պետություններում տեղական ժողովրդավարության այլմյան մարտահրավերները և քննարկելու մասնակցային ժողովրդավարության զարգացման հեռանկարները։ Հատին համարում նշել, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն Արմեն Գևորգյանի պարտավորություններ, որոնք պետք է կատարի, և նաև հաշվի ընկալում այն հանգամանք, որ ազգային ժողովի նախագահի պարտադրությունը շուտ թվականի նոյեմբերի 6-ից մինչև շուտ թվականի նոյեմբերի 10-ը Արմեն Գևորգյանը որոշվել է Ստրասբուրգ։ Ինչ ընդունելով վերջնականը, խնդրում ենք ձեզ միջնորդությունը բավարարել և թույլատրել Արմեն Գևորգյանին 22 թվականի նոյեմբերի 6-ից մինչև շուտ թվականի նոյեմբերի 10-ը ընդգրկող ժամանակահատվածում ժամանակավորապես զատակայել Հայաստանի Հանրապետության տարածքի և մեկնել քաղաք Ստրասբուրգ վերհիշատակված ֆորումին մասնակցելու համար։ Միևնույն ժամանակ խնդրում ենք ձեզ համակարգում Արմեն Գևորգյանի տեղաշարժի վերաբերյալ արդիվ ներկայացրել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ 26 թվականի հոկտեմբերի 17-ի Ստրասբուրգ գործողելու մասին կարգադրությունը, շուտ թվականի նոյեմբերի 7-ին նկարանալիք ՀՀ ժողովրդավարության 10-րդ համաշխարհային ֆորումի օրակարգը, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի սոցիալական առողջապահության և բանկ զարգացման հանձնաժողովի հունիսի 21-ին նիստի համավտանգ։ Հարգելի դատարան, բանով կարող եմ ավելացնել, վերջին նիստի ժամանակ կոմիտեի վերջնական արձանագրությունը դուրս եկավ Իզմիրի հանձնաժողովի նիստի, որտեղ այդ որոշումները արտացոլված են կրթողներին կարող են։ Ներկայացնել։ Մեկ օրինակից է։ Հա, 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 հ